Գիշերը ժամը 2-ին ինձ դանակով հելել է, դանակը վրես պահել է, ու ինձ ուզեց հել ասպան իմ երեխեքը խժացել են ու ինձ փրկել են։ Աղջիկ, ինձ ստեր ես ասում, դու չես ամաչում։ Իր հայրը զանգում է Իրան, ասում է, որ քո կնիկը քեզ դավաճանում է, այս ավտոյից իջնում է, այն ավտոն է նստում։ Աղջի, վայ, բռնվանք, ինչի վրա բռնվանք։ Մեր սեռական կյանքում խառնվում էր, իմ կեսը արա գալիս էր, գյոզ էր դնում ես։ Ես խնդրում եմ նստեք ցու տաթորի վրա։ Հա, կյանքս, լողանամ, թրաշվեմ, մաքրվեմ, որ վաղը գամ հանդիպեմ։ Կեսրարս իմ սարի փետով խփում էր, լոբիի փետով, ինձ ծեծելա։ Մի անգամ գոմի մեջ եմ բռնացրել, մի անգամ դոմիկի մեջ եմ բռնացրել, մի անգամ բաղնիկում եմ բռնացրել։ Հապա ժամադրեմ մի տեղ կգաս, քեզ կսպանեմ, հետո էլ ինձ կսպանեմ։ Ես պակաս ես է չեմ ուզի, արդակ, ես կեզ որ դետելամ ընդը խպելու է։ Ֆերմայում այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներ բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։